Ադրբեջանի սադրանքներին Հայաստանի եւ Արցախի պատասխանը Արցախում որևէ միջադեպից հետո, հատկապես մահվան ելքով ողբերգական միջադեպերից հետո հայկական հանրությունում առաջանում է խաղաղապահ կոնտինգենտի պատասխանատվության հարցը։ Այդ հարցն առաջ է գալիս միանգամայն հիմնավոր եւ արդարացի կերպով, սակայն զուտ քաղաքական հարթության վրա հարցը պահանջում է որոշակի այլ շեշտադրումներ ու դիտարկումներ, հատկապես երբ արդարացի պնդումներն ու հարցադրումները վերաճում են խաղաղապահ կոնտինգենտի փոփոխության օրակարգի։ Առանցքային այստեղ արձանագրել երկու հանգամանք. Նախ, որևէ խաղաղապահ կոնտինգենտ Արցախում չի երաշխավորելու բացարձակ ստերիլություն կայունության հարցում, չի բացառելու առանձին միջադեպերի առկայությունը, երբ իրադրությունը փաստացի ռազմաքաղաքական էությամբ շարունակում է մնալ պատերազմական։ Խաղաղապահ կոնտինգենտը պետք է ապահովի լայն կայունություն, այդ թվում նաև մի պարզ պատճառով. Խաղաղապահ մանդատի տեր սուբյեկտի համար դա է առանցքայինը, այլ ոչ ամենկրակոցի կամ միջադեպի համար ուղիղ պատասխանատվության տակ մտնելը, թեև դե յուրե այդ պատասխանատվությունն առկա է։ Հետևաբար հայկական կողմի համար առանցքային պետք է լինի անվտանգային իրողությունների համար սեփական պատասխանատվության աստիճանի հետևողական ավելացումը ամենօրյա աշխատանքի ռեժիմում։ Տվյալ պարագայում խոսքը Արցախի անվտանգային պաշտպանական իրավապահ կառույցների մասին է, իսկ խաղաղապահների հետ պետք է տարվի համարժեք աշխատանք, որպեսզի չխոչընդոտեն անվտանգային ներքին կառույցների գործունեությունը։ Ի վերջո, որքան բարձր է ներքին կառույցների արդյունավետությունը, այնքան ավելի պաշտպանված է խաղաղապահ կոնտինգենտի մանդատն ու մեծ է ավելի լայն կայունության ապահովման հնարավորությունը։ Այդ համատեքստում էլ պետք է ձեռնպահ մնալ խաղաղապահ կոնտինգենտի փոփոխության հարց բարձրացնելուց, որովհետև դա արդեն ոչ թե Արցախի քաղաքացիների անհատական մակարդակում անվտանգության ապահովման տիրույթ է, այլ աշխարհաքաղաքական նշանակության խնդիր։ Ի վերջո, հենց այդ խնդիրն է եղել արցախյան հարցի մոտ 30-ամյա միջազգային գործընթացի առանցքում, դրա շուրջը եղել ուժային կենտրոնների պայքարը։ Հետևաբար, բարձրացնել այդպիսի հարց նշանակում է խթանել աշխարհաքաղաքական դրամաբանության ցնցում, ինչը կարող է բերել ոչ թե անհատական մակարդակում արցախցիների պաշտպանվածության, այլ հակառակը՝ լրացուցիչ և շատ ավելի խորքային ռիսկերի, ընդ որում ոչ միայն Ռուսաստանի Դաշնության դիմադրության տեսքով։ Ի վերջո, չպետք է բացառել և այն, որ խաղաղապահների մանդատի հարցում Ռուսաստանին մշտապես ասեղի վրա պահող Ադրբեջանն ու Թուրքիան սադրանքների են գնում նաև հենց այդ հաշվարկով, որ հայկական հանրությունը ավելի ու ավելի բարձր խոսի Ռուսաստանի խաղաղապահների փոխարինման անհրաժեշտության մասին։ Դրա հետևանքով հայկական կողմի վրա են մնալու Ռուսաստանի արձագանքի ռիսկերը, իսկ Թուրքիան ու Ադրբեջանը ստանալու են առկա իրավիճակում ավելի շատ ձուկ որսալու հնարավորություն։ Ըստ այդմ, հայկական հանրությունը պետք է պարբերաբար բարձրացնի խաղաղապահների արդյունավետության և պատասխանատվության հարցը, միաժամանակ սակայն խուսափի աշխարհաքաղաքական խմորումների խթան հարցադրումներ բարձրացնելուց, այլ գործնական քայլեր կատարի սեփական անվտանգային կարողությունները ավելացնելու բազմապատկ պատկելու ուղղությամբ, այդ կերպ նաև բարձրացնելով իրավիճակի վրա իր սուբյեկտային ազդեցության ներուժը։